Բարձրորակ գորգեր մատչելի գներով, կարար, փափուկ շքեղություն հաղորդեք ձեր բնակարանին։ Բարի երեկո։ Առողջապահության միջազգային կազմակերպությունը արտակարգ դրություն է հայտարարել կորոնավիրուսի տարածման տեմպերի եւ աշխարհագրության ընդլայնմամբ պայմանավորված։ Այսօրվա դրությամբ կորոնավիրուսի դեպքեր փաստացի գրանցվել են Չինաստանի ողջ տարածքում, այլ ոչ միայն համաճարակի էպիկենտրոն հանդիսացող Ուհանում։ Գրեթե բոլոր միջազգային ավիափոխադրողները կասեցրել կամ զգալիորեն նվազեցրել են ավիահաղորդակցությունը Չինաստանի հետ։ Միջազգային բոլոր ընկերությունները դադարեցրել են իրենց խանութների եւ գրասենյակների գործունեությունը Չինաստանում։ Թե ինչ քայլեր են ձեռնարկվում կորոնավիրուսի մուտքը Հայաստանի Հանրապետություն կանխարգելելու համար, կփորձենք պարզել հենց հիմա։ Տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հրացու անվան Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մուրադյան, նախ փորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում այս կորոնավիրուս կոչվածը եւ ձեզ այն բնական մուտացիայի հետևանք է, թե կարող է նաեւ արհեստական ճանապարհով սինթեզված պաթոգեն դառնալ։ Նախ արտակարգ իրավիճակի հետ կապված, որ աշխարհային առողջապահության աշխարհային կազմակերպությունը հայտարարել է, կուզեի հատուկ նշել, որ դա դեռ բնավ չի նշանակում, որ պետք է խուճապ լինի, առավելովս տագնապի վերածվի։ Իհարկե անհրաժեշտություն կա զգոնության բոլոր հնարավոր մեխանիզմները մոբիլիզացնել, համապատասխան որոշումներ բերել, մեթոդական ձեռնարկներ, մեթոդական աշխատանք, անհրաժեշտության դեպքում արդեն բուժական աշխատանքներ կլինեն կանխարգելիչից հետո։ Եվ համոզված եմ, որ մեր հիվանդությունների կանխարգելման կենտրոնը, CDC-ն, իմանալով ինչպիսի մարդկային ներուժ կա, ինչպիսի հնարավոր պոտենցիալ ունենք, համոզված եմ, որ կարող է շատ հստակ եւ գրագետ մոտեցումներով թե կանխել, թե անհրաժեշտության դեպքում նաև բուժական աշխատանքները կազմակերպել։ Այնպես որ համարում եք խնդիրը, տեսնում եմ, որ սա բնավ չպետք է վերածվի խուճապի, եւ ինչ վերաբերում է դա բնական է, թե արհեստական է այս մուտացիայի հարցը, կարծում եմ, սա մասնագիտական հարց է, երբեւե այդ հարցերին չեմ պատկերացնում, որ կարող է մեկ հոգի կամ անգամ մեկ ինստիտուտ պատասխանել։ Այլ հարցը, որ վիրուսները առհասարակ սա 21-րդ դարի ամենալուրջ մարտահրավերներից մեկն են, եւ մարդկությունը իր առջեւ ծառացած խնդիրներից պետք է անպայման դիտարկի, որ կարծես թե ամեն ինչը հաշվառված է, եւ թե սոցիալական կյանքը, թե քաղաքական կյանքը, թե մեր ինովացիոն ձեռբերումները, տեխնոլոգիաները, բայց վիրուսները կարող են մեզ դնել շատ արագ անակնկալ իրավիճակում, երբ մենք պետք է ամբողջ այդ ձեռբերումները օգտագործենք կանխարգելման եւ բուժման նպատակով։ Այնպես որ մարտահրավերը իրականում լուրջ է, բայց դա բնավ չի նշանակում, որ խուճապի մատնվելու առարկա կամ առիթ տեսնում եմ։ Երեք հայտնի դարձավ, որ կորոնավիրուսի աշխարհագրությունը բավականին արագ տեմպերով ընդլայնվում է, եւ այն Չինաստանում ամենուրը, ինչպես արդեն նշեցի բացմանս խոսքում, այլ ոչ միայն Ուհանում, ինչպես ի սկզբանե հայտարարվել էր, մի շարք դեպքեր են գրանցվել նաեւ եվրոպական երկրներում, թեպետ այս աշխարհամասում վիրուսի լայն տարածման մասին տեղեկություններ դեռևս չկան։ Քանի որ վիրուսի գաղտնի շրջան, ինչպես նշում են, երկու շաբաթ է տևում, այն բացահայտելու տարբերակներ գրեթե չկան, այլ երկրներում Չինաստանից ժամանած ուղևորներին առնվազն երկու շաբաթով մեկուսացնում են վիրուսի տարածման ռիսկերը կրճատելու համար։ Հայաստանի Հանրապետությունում գիտեմ, որ նմանատիպ այսպես ինչ-որ գործընթացներ կամ գործողություններ չեն իրականացվում։ Ըստ ձեզ, մենք չենք վախենում կորոնավիրուսի ներթափանցումից, թե դրա համար հիմքեր չունենք։ Կառավարության հանձնաժողովը ստեղծված փոխվարչապետի ղեկավարությամբ, եւ ինչքան ինձ տեղեկություն տվեցին, արդեն ժամեր առաջ ազատ վիզային ռեժիմը փոխվել է, եւ իհարկե դա գործողություններ են, որը որ նպաստում են կանխարգելմանը տարածման ուրեմն առումով։ Ինչ վերաբերվում է, թե ինչպիսի պատկեր է երկրներում, կարծում եմ, որ այդ նյուզը, որը որ անընդհատ գնում է, որ այս երկրում այսքան դեպ, այս երկրում այսքան դեպ, տարբեր տենց ուրեմն աղմկալի դեպքերը, որ հայտնում են, ամեն տարի գրիպից բավականին մեծ քանակությամբ հիվանդացություն կա, եւ բարդ դեպքերում նաեւ մահացությունը գրանցվում աշխարհով մեկ։ Այլ հարցը, որ բարբերաբար դա լինում է համապատասխան PR ուրեմն կոմպոնենտով ձևավորված, որովից է մեկը չի թերագնահատում գրիպը առհասարակ մասնագետներից, դա ծանր հիվանդություն է, եւ նրա տարատեսակները A, B եւ ոչ A, ոչ B, ինչպես այսօրվա այս խնդիրն է, որը որ ծառացել է
աշխարհի քաղաքակրթության առողջապահական ձեռբերումների առջև, այնպես որ գրիպ առհասարակ ծանր հիվանդությունը, նրա հանդեպ միշտ պետք է ունենալ համապատասխան զգոնությունը, եւ եթե կա նոր տեսակի շտամեր, որոնք որ ծակումնաբանությունը որի որ այդքան էլ պարզ չի եւ բուժումը ընդհանրապես սիմպտոմատիկ, այսինքն համապատասխան վրա հասնող ախտանիշների եւ ոչ թե հենց կոնկրետ իր ծակումնաբանության առումով, կարծում եմ որ այստեղ այդ գործողությունը սահմաններ փակել կամ սահմանափակել կամ իզոլացնել ջերմություն ունեցող անձանց, սա կանխարգելիչ գործողությունների շարքում պետք է լինի եւ առհասարակ պետք է կիրառվի, երբ որ լինում են նման բռնկման վտանգներ։ Բռնկումը դա դեռ համաճարակ չէ, սա տարբեր հասկացություններ են համաճարակաբանության մեջ, եւ այս գործիքակազմը աշխարհով մեկ կիրառվում է, եւ չպետք է այդպիսի սարսափահար լուր դառնա, որ ջերմող հիվանդին, ասենք կամ ջերմող ուղևորին ինքնաթիռից մեկուսացրել են։ Սա գործիքակազմն է, որը որ առողջապահական մարմինները կիրառում են աշխարհում մեկ։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ձեզ պատրաստ է, թե հանկարծ մեզ մոտ բռնկվի համաճարակ տվյալ պարագայում, այս կորոնավիրուս կոչվածի համաճարակ, մենք պատրաստ ենք դիմակայել։ Ես ավելի հակված եմ ոչ թե օրոտեսական մոտեցումների, շատ ավելի օպտիմիստական եմ տրամադրված։ Առաջինը դրա համար կան հիմքեր, նախ այո, կան ծայրահեղ ծանր դեպքեր եւ մահացու դեպքեր, բայց նորից ու նորից ասում եմ, գրիպից առհասարակ լինում են մահացու դեպքեր, եւ ընդհանուր առմամբ այսօր եթե 8000 հիվանդացություն են հայտարարում, որ հիվանդների թիվը հասել է 8000-ի, մահվան դեպքերը 180, պարզ հաշվարկով կարելի է նշել, որ ոչ թե 2%-ը մահանում են, այլ 98%-ը բուժվում են համապատասխան ճիշտ մոտեցման դեպքում։ Համոզված եմ, որ մեր առողջապահական մարմինները, բուժական հաստատությունները պատրաստ են այդպիսի պատասխանատվություն ստանձնելու, եւ բնավ անտեղի չի գործիքակազմը, որը կիրառում, որ դա չլինի, այսինքն գործիքակազմ կիրառելը չի նշանակում, որ սարսափահար տագնապալի վիճակ կա։ Սա հրաժեշտություն է, որին պետք է ըմբռնումով մոտենալ եւ ընկալել, որ եթե սահմանափակում են մուտքը կամ իզոլացնում են կամ համապատասխան ուղեգիրն են տալիս, որ պետք է անպայման այդ ստուգումները անցնի, պետք է ըմբռնումով մոտենալ եւ ենթարկվել։ Եվ ամենապարզ եղանակներից մեկը հնարավորինս խուսափել նախ դրսից եկած ջերմող հիվանդների հետ շփումից, երկրորդը հնարավորինս սերտ կոնտակտներից, որը որ շատ կենցաղային է, բայց սա ամենօրվա մեր տեսանելի աչքի առաջ է, այդ համբուրներից, գրկախառն ողջուններից, որը որ հագեցած է մեր հասարակությունը։ Նման իրավիճակում պետք է զսպվածություն լինի, իհարկե յուրաքանչյուրը նաև կարող է իր մոտ պահել, օրինակ, շատ պարզ հակասեպտիկներ, որը որ փորձեմ ներկայացնել առանց համապատասխան արտադրի, եթե ես ձեռքով բարևում եմ, որովիցե մեկի համար գաղտնիք չի, որ ռիսկի խումբը բժիշկը, եւ նա պարտավոր է իր մոտ ունենալ այդ պահին անձնական իր հիգիենայի պարագաներից նաեւ անտիսեպտիկներ, որով կարող է ձեռքերը մշակել, բայց չի նշանակում, որ նա այդ դրանով ուզում է անդգծել, որ դիմացինը խնդրահարույց էր, հակառակ նա ցուցաբերում է զգոնություն, որին պետք է շատ հանգիստ եւ ըմբռնումով մոտեցում լինի բնակչության։ Շատերը ինչու են անհանգստացած, եւ որովհետեւ երեք նշեցին, որ հակավիրուսի մշակման համար առնվազն 6 ամիս, անգամ մինչեւ 1 տարի կարող է պահանջվել, թեպետ չինացիները խոստանում են 1-1.5 ամսվա ընթացքում այդ հակավիրուսը մշակել։ Եթե վիրուսը այս տեմպերով շարունակ իր հաղթարշավը, ապա ստացվում է, որ բավականին տխուր պատկեր կունենանք, եթե չլինի միջոց, որը կարող է բուժել տվյալ պարակային հիվանդությունը։ Այս պահին միջոց չկա, բայց 98%-ը բուժվում է, այո, այսինքն սա արդեն իսկ հստակ ցուցանիշ է, որ այդ բուժումը իրականում կա, ուղղակի չկա էտիոպաթոգենետիկ, այսպես կոչված ծակումնապատճառաբանական բուժում, որը որ բժշկության մեջ կիրառել է ապացուցողական բժշկության սկզբունքներով անցնում է, որ ասում են չկա բուժման եղանակ, չի նշանակում, որ դա անբուժելի է։ Փաստացի այսօր 98%-ը կարողանում են հաղթահարել։ Նորից ու նորից կրկնում եմ, գրիպից մահացությունը շատ ավելի բարձր ցուցանիշների է հասնում հասարակ գրիպից աշխարհում։ Այլ հարցը, որ այսօր երբ ԱԿ-ն նման հայտարարություն է արել, որոշակի գործողություններ պարտավորեն առողջապահական մարմինները իրականացնել, կառավարությունները իրականացնել, ինչի մենք ականատեսնենք եւ հանձնաժողովի տեսակետից եւ մեթոդաբանության եւ ամբողջ ուրեմն համակարգի մոբիլիզացրած եւ հաշվառված գործողությունների, սկսած կանխարգելիչ մինչեւ պատրաստ լինելու բուժական գործողություններ իրականացնելու հետ։ Պարոն Մուրադյան, նշեմ, որ 3
երկրորդ հելով իհարկե ձեր ասացին, նշված, որ երեխաների դեպքում ազդեցության դեպքեր գրեթե չկան, այսինքն երեխաները ավելի թեթև են տանում վիրուսը, հիմնական ռիսկային խմբերը դրանք միջին տարիքի եւ ավելի բարձր տարիքի մարդիկ են եւ այն մարդիկ, ովքեր ունեն շնչառության այդ խնդիրներ։ Նաեւ մի հետաքրքիր թեզ երեք շրջանառության մեջ դրվեց, նշում են, որ աշխարհում այս պահի դրությամբ ոչ չինական ռասայի պատկանող մարդ, ով վարակված կլինի վիրուսով, չկա։ Դեռևս չկան դեպքեր եվրոպացիների կամ, չգիտեմ, ամերիկացիների, հայերի եւ մի շարք այլ ազգերի ներկայացուցիչների հիվանդացության մասին։ Այսինքն ստացվում է գենետիկ տարբերություններով պայմանավորված, օրինակ, կորոնավիրուսը կարող է շատ ավելի թեթև կամ ծանր տարվել հայերի եւ նույն չինացիների դեպքում։ Կարող է այդպես։ Գիտեք, վիրուսները նրանք եւս գենետիկորեն պայմանավորված միկրոօրգանիզմներ են, որոնք որ ունեն իրենց գենետիկական կոդը, եւ նույնն էլ մարդը ունի իր գենետիկական կոդը, եւ որովիցե մեկը դեռեւս չի շղթե, որ ժառանգական նախատրամադրվածությամբ, ուրեմն կան թե ազգություններ, թե աշխարհագրական ապրելու վայրեր, որտեղ մարդիկ այս կամ այն կերպ հակված են տարբեր հիվանդություններ, չնայած նույն գենետիկայով նույն մարդը տեղափոխվում նույն ազգության մարդը այլ հասարակության մեջ, եւ կարծես թե դա փոխում, այսինքն ոչ միայն գենետիկան, այլ նաեւ մի շարք գործոններ, որոնք որ թե սնունդը, թե ուրեմն շրջակա միջավայրը, աշխատանքը, վնասակար սովորությունները, այդ բոլորը կարող է ազդեցություն թողել։ Իհարկե գենետիկական գործոնը կարող է լինել, բայց այդ ամենը պահանջում է ապացուցական բժշկության բազա, պահանջում է, որ ça ֆիքսվի եւ ապացուցվի, ինչպես նաեւ հակավիրուսների կամ համապատասխան պատվաստանյութերի հետ կապված աշխատանքներ, որոնք պետք է իրականացվեն։ Համոզված եմ, որ դա կհաղթահարի մարդկությունը, ասենց որ գլոբալ շատ ամպագորգոր չասեմ, սա առաջի ու չեմ կարծում, որ վերջի մարտահրավերն է, որը ծառացել է մարդկության առջև, ուղղակի տելեկոմունիկացիոն հնարավորությունները եւ առհասարակ այն իրավիճակը, որը որ ստեղծվել է, պահանջում է ավելի զգոնության մակարդակը բարձրացնելու տեսակետից, ինֆորմացիոն դաշտը հագեցնելով, համոզված եմ, որ մենք կարողանանք ոչ թե շրջանցել, այլ պատվով դուրս գալ այս ստեղծված իրավիճակից։ Քանի որ մեզ մոտ արդեն վաղուց շեք եղել, պարոն Մուրադյան, անդրադառնանք եւ նաեւ 2019 թվականի ուսումնական տարվա ընթացքում բժշկական համալսարանում ընթացող գործընթացներին։ Ինչպես հրաժեշտ տվեցիք 2019-ին, ինչպես կգնահատեք այն եւ առասակի չնորություններ ունեք։ 19 թվականը բավականին հաջող թիվ էր բժշկական համալսարանի համար, 99 տարին լրացավ եւ մենք 101 հիշեր ունենք, այս տարի պետք է տոնենք 101-ը։ Կարող եմ ասել, որ վերջին 3 տարիներում այնպիսի զարգացումներ են գնում բժշկական համալսարանում, որոնք որ ակնառու հաջողություններ են գրանցում մենք։ Պատկերացրեք, որ ֆինանսական տեսանկյունից կարող եմ ասել, մոտ $20 միլիոն ներմուծում է եղել կրթական եւ ամենակարևորը գիտական, այսինքն բժշկական համալսարանը իր ուրույն տեղը հաստատեց միջազգային ասպարեզում ոչ միայն կրթություն արտահանելով իր 1820 ուսանողներով, այլ նաև վերջի մեր միջոցառումը եղավ մեկ շաբաթ առաջ, որ մենք հաղթեցինք 432 բուհերի միջև աշխարհում հավակնորդ այդ ծրագրին, Horizon 2020 ծրագրում կոբրային այդ դրամաշնորհային ծրագիրը մոտ $1 միլիոն հասնող, այսինքն հերացու համապետական բժշկական համալսարանը հաստատեց կրթական արտահանումից զատ նաև գիտության արտահանման իր հավակնությունը տարածաշրջանում։ Ֆինանսական բաղադրիչը, որ շարունակեմ, կարող եմ ասել, որ վերջին 1 տարվա ընթացքում 700 հոգում ենք կարողացել ենք աշխատավարձ բարձրացնել 35%-ով։ Կարող եմ ասել, որ մենք համար 1-ն ենք պետական բոլոր հաստատությունների մեջ իր որպես հարկատու, եւ դա միայն պետական բժշկական համալսարան, եթե մեր դուստր ձեռնարկությունները այսպես կոչված Միքայելյանի հիվանդանոցն էլ հաշվի առնենք, մոտավորապես 3.3 միլիարդ միայն վճարել ենք որպես հարկեր։ Ինքը հաջողությունները ոչ միայն ֆինանսական են եւ գիտական եւ կրթական, պատկերացրեք, որ առաջադիմությունն է կտրուկ փոխվել ուսանողների մոտ, մենք 35 երկրներից արդեն ունենք մեծ ցանկություն մեզ մոտ մրցույթային սկզբունքով սովորելու, գիտության 8-ը դրամաշնորհային ծրագիր երբեւե չենք ունեցել, որ մի տարվա մեջ կարողացանք հաղթահարենք, մոտ 15000 քառակուսի մետր վերանորոգեցինք մեր շինություններում, որը որ հսկայական թիվ է, մեծ նվերներ ստացանք, օրինակ համակարգչային տոմոգրաֆ, լսարաններ, այսինքն ամենը պատրաստ է նրան, որ 101-ի շեմին մենք կարողանանք հաստատուն ասել, որ բժշկական համալսարանը միջազգայնացման գործընթացը հարթել է 68-ը բուհերից, որը գործում են Հայաստանում,
40% արտասահմանցի ուսանողների մենակ մեկ բուհում են սովորում, և կարևորագույն ցուցանիշ, որը մեր առաջի մասին է վերաբերվում, մոտ 75,000 մարդ անցել է մեր բուժ հաստատություններով, որից մենակ վերջին մեկ ամսվա մեջ մուրացան հիվանդանոցում, երեխաների հիվանդանոցում 3,500 դիմելիություն ենք ունեցել և 30%-ը պարկացրել են ստացիոնար բուժման։ Սա հսկայական աշխատանքը, որը իրականացնում են բժշկական համալսարանի դասախոսները, պրոֆեսորները, բժիշկները, և համոզված եմ, որ հարյուրամյակին արդեն միավորելով մեր շրջանավարտներին, որոնք որ ավարտել են այս համալսարանը, որոնք տեսնում են այս հաջողությունները, տեսնում են այս ֆինանսական կայունությունը, տեսնում են զարգացումները, միմիայն միջազգային համբավ և վստահություն է բերում, որ այս այն օջախն է, որտեղ կարող ես և սովորես, և գիտությունով զբաղվես, և իհարկե բուժական աշխատանքները միջազգային մակարդակի բերես։ Դրանք ձեռքբերումներն էին, վստահ եմ, որ կան նաև խնդիրներ։ Այո, այդ բոլոր ձեռքբերումները անցել են 14 ստուգումների ընթացքում, որոնք որ տարբեր մարմինների կողմից տարվա ընթացքում անցել ենք, և ես ուրախ եմ, որ այդ ստուգումները իրականացրել են, ուրախ եմ այն բոլոր մեր գործընկերներին, որոնք ժամանակ չեն խնայել, և թե պաշտոնապես, թե ոչ պաշտոնապես հաղորդումներով հագեցրել են իրավապահներին, թե ինչպիսի խնդիրներ կարող են լինել բժշկական համալսարանում։ Սա միայն օգնում է մեզ, որ տեսնենք խնդիրները մի կողմից, և փաստացի զտենք այն խնդիրներից հաջողությունները, որոնք որ իրականում այնպիսին են, որ չեմ կարծում որևիցե մի այլ հաստատություն երկրում այսօր կարող է գրանցել, որ ապահովել է 370 նոր աշխատատեղ միջին աշխատավարձ 268,000-ով։ Ես չեմ կարծում, որ այդպիսի հաջողություններ կարող են ևս գրանցվել, եթե չլիներ 14-ը ստուգումը։ Շատ լավ է, որ այդ ստուգումները կան, շատ լավ է, որ այդ ստուգումների արդյունքում կան որոշակի խրթին հարցեր, բայց տեսեք, մենք թե միկրոմենեջմենտից ենք խոսում, թե համաշխարհային ծառացած խնդիրներից, վիրուսներից, բժշկական համալսարան այսօր իզորու է իր վրա վերցնել պատասխանատություն կրթության հետ կապված, ձևավորելով այն ճակատը, որը գործում այս առողջապահական համակարգում, գրեթե 99%-ը մեր շրջանավարտներն են։ 100 տարիների ընթացքում կարելի ասել, որ ամբողջ ճակատը բժշկության ապահովել է այս համալսարանը։ Եվ նաև պատրաստենք այն մարտահրավերներին, որը որ միջազգային դաշտում գնալով կոշտանում են բժշկության կրթության հետ կապված, շատ լուրջ մրցակցություն է գնում տարածաշրջանում, արտահանելու տեսանկյունից, բժշկական կրթությունը արտահանելու, գիտությունը բերելու քո երկիր, երկրում ձևավորել կոլաբորացիա հայտնի համալսարանների հետ։ Այդ դրամաշնորհային ծրագրերը մենակ բժշկականը չի անել, եվրոպական ճանաչված համալսարանների հետ կոլաբորացիոն սկզբունքով է իրականացվելու։ Եվ իհարկե այդ մարտահրավերների մեջ օրեկան կարող են լինել բացթողումներ, խնդիրներ, որի համար շատ ուրախ ենք, որ մեր գործընկերները ժամ ու եռանդ չեն խնայում, և մեզ մատնացույց են անում, և այդ ստուգումներով փորձում են անընդհատ շտկել։ Համոզված եմ, որ առողջ նկատառումներով են դա այդ բոլորը իրականացնում։ Հիմա դառնանք նաև մի հետաքրքիր խնդրի։ Մեր վերջին հանդիպման ժամանակ դուք նշեցիք, որ դիտարկում եք նաև ուսանողների կողմից համասանի արդյունավետության գնահատման համակարգի ներդրման, այսպես հավանականություն կամ հնարավորություն, այս ուղղությամ նորություններ ունենք, թե ոչ։ Այո, ուսանողները շատ ակտիվ մասնակցում են, և կարծում եմ, որ շատ ճիշտ է այդ ֆիդբեքը, որ իրենք կարողանան ժամանակին իրենց կարծիքը հայտնել, մասնավորապես պետական քննությունների գնահատման մեխանիզմը, որը որ կույր մեթոդով ադրված, և որովիցե մեկը չի կարող այդ անանուն գործողության մեթոդաբանությունը շատ լավ մշակված է, 97%-ը գնահատեցին որպես օբյեկտիվ, իդեպ 95%-ից ավել այն ուսանողները, որոնց չի հաջողվել հաղթահարել այդ քննությունը, շեմ, այսինքն կտրված, որոնք որ չեն կարող շարունակել, չեն կարող ստանալ իրենց դիպլոմը, եւս գնահատել են դա օբյեկտիվ։ Սա լրջագույն ձեռքբերում է մեզ համարում, որը որ անաչառության եւ արհեստավարության մասին է վկայում։ Եվ առհասարակ իրենց մասնակցությունը այսօր, երբ որ մենք քննարկում ենք հնարավոր ուրեմն մարտահրավերները, սպասելով թե ինչպիսի մեթոդաբանություն վաղամես CDC-ն կարող է տալ եւ ինչ պետք է անենք, հանձնաժողովը ստեղծված մի քանի օր համասարանում, որը աշխատում է ներ համասարանը, ուսանողները շատ ակտիվ դիրքորոշում ունեն, վոլոնտիորական խմբեր են ստեղծել, որոնք պատրաստ են անհրաժեշտության դեպքում ևս ներգրավել այս աշխատանքներին։ Բժշկական համասարանը այլ կերպ չի կարող աշխատել, չի կարող դիպլոմից հետո միայն բժիշկ դառնալ, բժիշկ դառնում են, երբ որ որոշում են կայացնում, եւ այդ ճանապարհը հարթելով կոչումը սկսում են ձեռքբերել գիտելիքից բացի նաեւ արժան լինել այդ կոչմանը, որ նա պատրաստ է այլոց կյանքի առողջության համար
իր առողջությունը, այս դեպքում արդեն հաստատ կարող եմ ասել, վտանգել եւ պատրաստ են նաեւ այդ աշխատանքներով նաեւ օգնել մեր հաստատություններին, եթե անհրաժեշտություն լինի հիվանդանոցներում ավելի մեծ խոսքեր վերցնել։ Մենակ վերջի շաբաթվա մեջ օրեր ենք ունեցել, որ Մուրացյան հիվանդանոցում երեխաների դիմելությունը հասել է գիշերը 170-ի։ Որոշակի լարվածություն եմ տեսնում ծնողների մոտ այդ շնչառական խնդիրների հետ կապված դիմում են, եւ ուսանողները եւս շատ ակտիվ մասնակցում են, ունենք ուսանողներ, որոնք վարձատրությամբ անգամ իրենց հասանելիք աշխատանքի նկարագրի հետ կապված իրականացնում են։ Իսկ 2020-ից սպասելիքները որոնք են, ինչ բաներ։ Հարյուրամյակը, իհարկե, բժշկական համալսարանի հարյուրամյակը, որը մեզ համար շատ խորհրդանշական է, որտեղ մեկ դար շարունակ բժշկության վերաբերյալ բժշկական կրթությունը որպես օրենքի ուժով 1920 թվականին դեր դաշնակցական ուրեմն կառավարության կողմից ընդունվել է, եւ մենք սա վերցնում ենք որպես մեր ծննդյան օր եւ մեր զինանշանի վրա, որը կառավարության կողմից հաստատված է, մենք հաստացի ֆիքսում ենք, որ այդ օրվանից կրթությունը, որի իրավահաջորդը դարել է 21 թվականին բժշկական դպրոցը, 22 թվականին ֆակուլտետը, 30 թվականին ինստիտուտը, 95-ից արդեն համասարանը, կարծում եմ, որ սա կարևորագույն մեր մարտահրավերներից է, որ արժանավայել այդ սերունդներին, դասախոսներին, դասատուներին մեր, որոնք երբևէ աշխատել են, տոնել այս հարյուրամյակը եւ միջազգային ասպարեզում ամրացնել մեր հաջողությունները, այնինչ որ ես արդեն ասացի, եւ իհարկե դա բնավ չի նշանակում, որ մենք խուսափում ենք լսել խնդիրների վերաբերյալ կամ խուսափում ենք այդ խնդիրները լուծումները գտնելուց։ Շատ շնորհակալ ենք, որ թե հանրային կարծիքը բժշկական կրթության վերաբերյալ, հերացու բժշկական համասանի վերաբերյալ, թե բժշկական ուրեմն ոլորտում մեր բժշկական հանրությունը շատ ամուր սատար է կանգնում իր ալմամատերին, բժշկական համասանին։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, ձեզ հաջողություններ։ Փոխադարձ առողջություն եմ ցանկանում։ Իսկ ես հեռուստատեսի տողերին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում այսօր Երևանի պետական բժշկական համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանն էր։